զարմանալիորեն այսօրվա հաղորդումը համընկավ հայրենիքի պաշտպանության համար զոհվածների, մեր տղաների, մեր զինվորների, մեր սպաների, ուրեմն այդ տոնի հետ միջոցառման ավելի շուտ համազգային, կարծում եմ, հիշատակի մեծարման օր է, որովհետև մենք պիտի հասկանանք, որ մենք աշխարհասփյուռ ժողովուրդ ենք, ինչ օրենքեր ընդունվում է, որոնց հետ քիչ շատ սփյուռք առնչություն ունի, իսկ սա համազգային ուրեմն նշանակության տոն է, բնականաբար ուրեմն կամ հիշատակի խնկարկման օր է, ուրեմն դա համազգային նշանակություն է ձեռք բերում։ Ասեմ ձեզ հետևյալը, որ սա ունի մեծ իմաստ, մեծ իմաստ, որովհետև մենք այժմ պետականություն ենք և մեր ուրեմն, եթե կոնկրետ ենք վերցնում, 44 օրյա պատերազմի ընթացքում հիմնականում բանակն է կռվել։ Դա բոլորովին այլ վիճակ է, քան ազատամարտն է, քան ֆիդայական շարժումն է։ Իհարկե դրանցից ոչ մի բան մենք չենք նսեմացնում, չենք համեմատում, բայց բոլորովին, բոլոր դեպքերում ընդգծում ենք, որ բոլորովին այլ կարգավիճակ է։ Մենք ունենք պետականություն, անկախ այն բանից, թե այդ պետականության որակը մեզ բավարարում է, թե չէ, և ուրեմն նշում ենք որպես պետականորեն, բայց ես ենթադրում եմ, որ առաջին անգամ է այս ուրեմն այդ նշման արարողության հետ նաև ընդգրկված է ողջ սփյուռքը, և դա բնական է մեզ համար, որպես ժողովուրդ աշխարհասփյուռ, և շատ-շատ արհավիրքներ տարած ժողովուրդ, շատ բնական է։ Հիմա ինչ եմ ուզում ասեմ, ուրեմն իմ գիտակցության մեջ և մեր գիտակցության մեջ, ենթադրում եմ, անմիջապես հայրենիքի համար զոհվածների բանակային շարքերն են ուրեմն տպավորվում, որովհետև կրկնեմ նորից, մենք պետականություն ենք և պատերազմել ենք որպես պետականություն, զոհվածներն էլ բնական է, որ որպես ուրեմն պետության զինվորներ, բանակային կազմավորումներ, արդեն հայրենիքի պաշտպաններ կռվել են որպես և զոհվել են որպես զինվորներ։ Սա նորից կրկնեմ, որ բոլորովին այլ կարգավիճակ է և բնական է այն ընկալումը, ինչ որ առաջացել այսօր համայն հայության մեջ։ Բայց երևույթը, եթե ասենք, նորույթ չասեմ, էլի, ձևի մեջ այո, նորույթ է, բայց մենք գիտենք, որ սա ավելի մեծ տարողություն ունի, որն է դա։ Մենք Վարդանանց պատերազմից հիշում ենք ձևակերպված այն հայտնի խոսքը, ենթադրում եմ, որ դրանից առաջ էլ է եղել, բայց Վարդանանց պատերազմի առումով է ձևակերպվել մահ, ուրեմն իմացյալ անմահությունը, մահ ոչ իմացյալ մահ է։ Ուրեմն սա մեր, ուրեմն գալիս է արմատներից, մեր ավանդույթից և զինվորին, սպային հայրենիքի նվերումից։ Եվ ուրեմն այս իմաստով, ուրեմն նորույթ չկա, բայց այն իմաստով ինչ որ կատարվում է, որպես պետականություն նորույթ է, որովհետև այստեղ ուրեմն պետական ինստիտուտներն են, բանակային հրամանատարությունն է, երկրի քաղաքական ղեկավարությունն է, քաղաքացին է, ծնողներ և այլն, և այլն։ Ուրեմն այս մասով այսքանը։ Ուրեմն կրկնեմ, որ ուրեմն Եղիշեն է կարծեմ ձևակերպել, որ մահ իմացյալ անմահությունը, մահ ոչ իմացյալ մահ է։ Եվ սա այդպես է։ Եվ այս իմաստով ինչ որ նշվում է, այսօրվա ուրեմն հիշատակի օրը հենց իմացյալ մահվան մասին է խոսքը, հետևապես անմահներին հիշելու մասին է խոսքը։ Հիմա պարզ է, որ Ուրեմն յուրաքանչյուրը ոչ միայն հավաքական իմաստով, ովքեր կռվել են ընդհանրապես, դե բոլորը մեկին, չգիտեմ, կյանքը, ճակատագիրը մի բան է, մյուսի համար մի բան է եղել, բայց բոլորի համար եղել է մի նպատակ՝ պաշտպանել Արցախի Հանրապետությունը, պաշտպանել Հայաստանի Հանրապետությունը եւ պաշտպանել Հայաստանի քաղաքացուն։ Այդ քաղաքացին լինի հայ, լինի եզդի, լինի քուրդ, թուրք, ռուս, չգիտեմ ինչ, ինչ որ լինի քաղաքացին, որտեղ քաղաքացիությունը բոլորի համար է։ Հիմա ինչ եմ ուզում ասել։ Ասելիքիս իմաստը հետեւյալն է, որ ուրեմն պիտի զոհվածների, նաև կռվածների այդ հերոսական արվածը իմաստավորվի։ Ճիշտ է, մի քիչ դժվար է խոսելը այս թեմաներով, բայց մեկ է, մենք պարտավոր ենք դա ասելու, որտեղ սա սերնդե սերունդ եկող, սերնդե սերունդ ապագա գնացող մի երևույթ է։ Մեզ լավ բանակ է պետք, մեզ լավ գեներալիտետ է պետք, մեզ լավ զինվորականություն է պետք, բայց դրանից անդին մեզ երախտապարտ ժողովուրդ է պետք։ Մենք բոլորս պիտի երախտապարտ լինենք, հիշենք, բայց նաև հուշարձան կառուցենք։ Հուշարձանը ես նկատի չունեմ անհատականը, մենք գիտենք, որ դա մեր ժողովրդի կենսագրության մեջ մեծ տեղ ունի, անհատներ, պետականություն, դա շատ արվում է, բայց ես կարծում եմ, որ ճիշտ կլինի, եթե մենք այս ուրեմն հիշատակի օրվան առիթով կարողանանք մի մեծ հուշարձան ստեղծենք, որն է դա պետականությունն է։ Կյանքը ինչ է ապացուցում մեզ։ Եթե ասենք անկեղծ, առանց ուրեմն այսօր սուր խոսքերի իմաստավորման համար, որ եթե ունես լավ պետականություն, եթե ունես ազգային հզորություն, եթե ունես ուժեղ բանակ, կապրես արժանապատիվ եւ ըմբոստ։ Եթե չունես դրանք, ուրեմն ինչպես եղել է մեզ հետ, դարերով գլխահակ կքայլես, ուրիշի հայրենիքը կպաշտպանես, կզոհվես ուրիշի պետության համար եւ ուրիշի մեդալներն ու երկաթները վզիցդ կախ։ Այստեղ իմ ասածի մեջ իրոնիա կա եւ ցավ կա, որովհետեւ մենք հենց այդ ուրիշի համար տվել ենք այնքան, ինչքան այդ ուրիշը չի արել իր համար։ Ինքը այդ ուրիշը իր համար չի արել։ Օրինակ եմ բերելու։ Ուրեմն հայրենական պատերազմ կոչված, ուրեմն այդ ինչ ասեմ, կոչվածի համար ցեղասպանություն տարած մի ժողովրդից զորակոչել են 600 հազարից ավելի հայորդիներ։ Ես ձեզ հիշեցնեմ հետևյալը, որ այդ ժամանակ Հայաստանի Հանրապետությունը, ինչքան ես գիտեմ, 2 միլիոն մարդ էլ չի ունեցել։ Ցեղասպանությունից էլ անցել էր ընդամենը մի քանի տասնամյակ, 2-3, եւ Հայաստանի ռուսական օկուպացիայից եւ Հայաստանի առաջին հանրապետության տարածքներից կեսից ավելին թուրքին եւ ադրբեջանցուն հանձնած ժողովրդի եւ պետության համար զորակոչվել է 600-ից 1000 հայ։ Պարզ է, դուք, մենք կոնկրետ, ես ձեզ հետ միշտ անկեղծ եմ եղել, հիմա էլ պիտի ասեմ, որ պարզ է, որ այդ տարիքը վերարտադրողական տարիքն է։ Պատկերացրեք այն վնասը, որ տվել է մեզ այդ պետությունը, որը, ինչու եմ ասում, որովհետև այդ պետությունը 1920 թվականի դեկտեմբերի 2-ին Հայաստանում հաստատեց օկուպացիոն ռեժիմ եւ շուրջ 65 հազար քառակուսի եւ ավելի տարածք ունեցող պետության տարածքը, ընդ որում նաեւ Մասիսը, Սուրմալուն, Իգդիրը հանձնեց թուրքին։ Ռուսաստանի մասին է խոսքը։ Շարուն Նախիջևանը հանձնեց Ադրբեջանին, Արցախն էլ որպես սկզբից վիճելի տարածք, հետո մանիպուլյացիայով հանձնեց Ադրբեջանին։ Սա անքննելի հարց է, անբացատրելի հարց է եւ ուրեմն որևէ բան չկա։ Ուրեմն հանրապետության կեսից ավելին նվիրաբերեց, ուրեմն, այն թշնամի ժողովրդին կամ թշնամի պետությանը։ Թե հետո Արցախի հարցի հետ ինչ արեց, դա էլ ձեզ պարզ է։ Ես ասում եմ սա, որ մեր հաշիվները պատմության հետ եւ այլ ժողովուրդների հետ պարզ լինի, ամեն ինչ ճշգրիտ լինի եւ մենք հասկանանք մի բան, որ միայն մենք կարող ենք մեր հոգսերը հոգալ եւ միայն մեր պետականությունն է, որ կպաշտպանի մեր շահերը, իմ ասածները գրանիտե, ուրեմն, ճշգրտություն ունեն եւ ոչ մեկը չի կարող խախտել։ Մի քիչ ավելի մեղմ եմ ասում, էդ էլ ասեմ ձեզ։ Մեղմ եմ ասում, որտեղ շատ ավելին է արել վատությունը, քան կար։ Բայց դա եղել է մեր Արցախի հարցով եւս։ Այդ բոլոր ձեր աչքի առաջ է եղել եւ մանիպուլյացիաներ պետք չեն, պետք չի, ուրեմն, գլուխ խոնարհել սրա նրա դիմաց, հստակ պիտի լինի այդ բոլորը բոլորիս համար։ Հիմա ինչու դրա համար ինչ է պետք։ Գիտակցել է պետք պետականության արժեքը, որովհետև եթե մենք մասնակցեցինք Սովետական Միություն կոչված պետության համար 600-ից ավելի զինվորականներով, վերարտադրողական տարիքի երիտասարդությամբ, դա միշտ հիշեք, ցեղասպանության արհավիրքից մի քանի տարիներ անց 300 հազարից ավելի երիտասարդներ չվերադարձան հայրենիք։ Օրինակ, իմ պապիկը, ուրեմն, մայրական կողմով, ես մայրս էր պատմում, որ Կերչում, ուրեմն, Կերչում ռազմական գործողությունների ժամանակ նամակ է գրել, նամակից հետո հետք չի եկել, իսկ ով որ չգիտի, ասեմ, որ պատմաբանները հատկապես գոնե հիմա ռուսը չկա, սապոկը չկա իրենց ուղեղի մեջ, թող ճիշտը գրեն։ Կերչը անվանվել է հայրենական պատերազմի տարիներին հայոց գերեզման, հայոց գերեզմանոց, որովհետև եւ այլն եւ այլն։ Եւ 300 հազար զոհ է հայությունը տվել։ Այդ չեմ ասում, թե արևմտյան ճակատում ինչքան հայորդիներ են մասնակցել։ Սա ինչի համար եմ ասում, որովհետև մենք Արցախյան պատերազմի 44 օրյա պատերազմի օրերին տեսանք, թե ինչպիսի աղետ բերեց այս երկիրը մեր ժողովրդի եւ իրեն ամենանվիրված մեր ժողովրդի հատվածի գլխին, այդ բոլոր ձեր աչքի առաջ է եղել։ Այսինքն մենք նաև զոհվածները կռվել են այդ, ուրեմն, պրոցեսների հետևանքի դեմ կամ դրա համար։ Եվ ինչ շնորհակալություն ասող եղել է, հակառակը, Ադրբեջանից Ալիևը զեկույցներ է տալիս, որ մենք ռազմաճակատ ենք ուղարկել այսքան, այսքան, չասելով, որ քանի տոկոս էին հայերը, նույն զեկույցները տալիս են նաև Վրաստանից, որ չասելով, թե իրենց պատերազմի մասնակցության պարագայում հայերը քանի տոկոս են կազմել եւ այլն։ Ուրեմն, այսպես, մի խոսքով, այս բոլորը հիշեք մի բանի համար, հիշողության, ուրեմն, պատմական հիշողության տարրը չափազանց կարևոր է ժողովրդի ցանկացած պետության կենսագործունեության հետագա կազմակերպման համար։ Ուրեմն այս փաստերը եկան ապացուցելու, որ այն պետությունը, որի համար եւ այն ժողովուրդը, որի համար անկեղծորեն հայ ժողովուրդը նետվեց արհավիրքի եւ տվեց այդքան զոհեր, ուրեմն այդ ժողովուրդ, այդ պետությունը կազմակերպեց ինտերվենցիա Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության դեմ եւ տեղահանեց գալատամոռով ադրբեջանցիների ձեռքով հայության Արցախից։ Ուրեմն եթե մինչև հետ հիմա կան նաև խլյակներ, որ այս հարցը վիճում են, շատ ցավալի է, որ հայերը մեջները էնել իբրև թե ուղեղ ունեցողներ, բայց հարցը ինչին է, գոնե հիմա լայնորեն բանում, Facebook, չգիտեմ, YouTube եւ այլն տարածվում է այն մարդատյաց խավարամիտ Դուգինի, ուրեմն, արտահայտությունները, երբ դիմում է Ալիևին, որ մենք քեզ օգնեցինք, որ դու կոտորես, ոչնչացնես Արցախը, դու թեքվեցիր ուրիշ տեղ, էլ չեմ ասում մնացածների մասին, այնքան է ասվել, որ դրանց մասին դա ասում է, ուրեմն տհաճություն է զգում դրա մասին մաս խոսելուց, բայց հիշեցնում եմ մեր մեջ եղած հատկապես հատուկ տգետների համար, որոնք կան, հասկանում եք ոնց է։ Հիմա այս ամփոփիչը ասենք այսպես, ուրեմն ում շատ եք նվիրվում օտարին, առանց ձեր շահերը գիտակցելու, մեր շահերը գիտակցելու, այնքան չենք ստանում փոխհատուցում, հակառակն ենք ստանում։ Հիմա ով է հիշում, Ուկրաինայում հիշում են հայրենական պատերազմի տարիներին, թե Կերչում եւ Ուկրաինայի դաշտերում ովքեր էին կռվում ստվար ծավալներով, դուք տոկոսային հարաբերությունը որ նայեք, մենք որպես ժողովուրդ առաջին շարքերում ենք։ Էլ չեմ ասում ենք կոլխոզի նախագահի մասին, որտեղ պարտիզանական շարժում, Բաղրամյանը կարծեմ կռվել է Բելառուսիան ազատագրելու համար, իսկ բելառուսական պետությունը ստեղծել Ալեքսանդր Մյասնիկյանը, ոչ թե Լուկաշենկոն։ Բայց տեսնում եք ինչ է կատարվում։ Մի խոսքով չծավալվենք, ասեմ հետևյալը, որ ամփոփիչ ձևով, ուրեմն մենք պարտավոր ենք հասկանանք մեր ազգային գիտակցությունը, գիտակցության ներքին շերտերում թաքնված պրոբլեմների բարձրությունը եւ նաեւ հասկանանք մի բան, որ մեզ պետք է ինչ, տարօրինակ բան եմ ասելու, ազգային էգոիզմ։ Մեզ պետք է այդ ազգային էգոիզմը, որպեսզի կարողանանք մեր տեղը որոշենք համաշխարհային այս Սոդոմ Գոմորի մեջ, որ ծավալվում է մեր մեջ, մեր շուրջ, եւ Հայաստանը տեսնում եք ակտիվ պրոցեսների մեջ է, ակտիվ են էլ, ինչ ակտիվությամբ ինքներդ եք զգում, բայց ուրեմն այսպես ասեմ, հա, մեր ինչպես ասրատարածված է ասել, եւ դա շատ ճիշտ է, մեր եղբայրների կյանքը տրվել է այն բանի համար, որ մենք իրենց ոչ միայն հիշենք, հիշելը շատ քիչ է տվյալ պարագայով, այլ նաև հուշարձան կոթող ստեղծենք, եւ այդ հուշարձան կոթողը իմ կարծիքով, մեր ԿԺԿ-ի կարծիքով Հայաստանի պետականությունն է։ Հայաստանի պետականությունը։ Եւ եկեք ձևակերպենք, ուրեմն հիմնական մեր բանաձևը, ո՞րն է դա, որ Չարենցին հիշեցնեմ, հիշեք, Չարենցն ասում էր, որ ով հայ ժողովուրդ, քո փրկությունը քո միասնականության մեջ է, եւ դա բնական է, բայց այսօր խնդիրները ավելի ուրեմն բարձր աստիճան են բարձրացել, սրան ավելացնենք երկրորդ տողը Չարենցյան ձևակերպման, այսպես ասած, կարծես թե հետևից գնալով, որ այ հայ ժողովուրդ այսօր ուրեմն քո փրկությունը, ես փրկություն բառը չեմ սիրում, բայց այդ ասենք տարածված խոսքը, քո պետականաշեն գործունեության մեջ է, քո պետականաշեն, եւ կապիտի վերցնենք, եթե բացարձակ իմաստով ենք վերցնում, ամեն ժողովրդի համար երևի թե ճիշտ է, մեզ համար առավել, քան որ դու չունես դաշնակից, եթե քեզնից պետական արժեք չես ներկայացնում, հզորություն չես ներկայացնում, արժանապատիվ չես լինում, ավելին ասեմ, եթե ըմբոստ չես լինում այս աշխարհում, բայց ըմբոստ չլինելը չի նշանակում, ուրեմն ըմբոստ լինելը չի նշանակում մտածված խելքով գործ չանելը։ Հետևապես այսօրվա խնդիրը, ուրեմն այսօրվա իմաստը ես տեսնում եմ հետևյալի մեջ, որ ուրեմն ամենամեծ հուշարձանը, որ մեր ուրեմն զինված ուժերի տված կորուստների մեջ, զոհերի մեջ, բերեք դրան ամեն ինչը ընդգրկենք, Արցախյան ազատամարտը սկզբից մինչև վերջ, մի քիչ ընդլայնենք, այն կլինի, որ մենք ունենանք արժանապատիվ պետություն։ Եվ դա լինելու է, ես վստահ եմ, կասեմ ինչպես է լինելու, իմ կարծիքով, բայց հաստատ լինելու է։ Մանավանդ ինքը այդ պետականությունը երկունքի շրջան է ապրում ձեր աչքի առաջ, եւ դա միանշանակ է, այդ պետականությունը երկունք է ապրում։ Ուրեմն հանգամանքների բերումը դուք տեսաք, թե ինչ տառապանքից, բանակի վերակազմումից եւ այլնից հետո, ուրեմն մենք ինչ ճանապարհ անցանք, բայց մինչեւ այդ հիշեցնեմ, որ մենք այնքան էլ շատ այսպես չգնանք սեփական ուրեմն խիղճը քրքրելու ճանապարհով, այն օբյեկտիվ իրականության մեջ տեսնենք ինչ է կատարվել։ Կատարվել է հետևյալը. պատերազմը 44 օրյա, չենք կարող թե չնշել, կազմակերպել է Ռուսաստանը, հիմա դա կասեք Պուտինյան Ռուսաստանը, Ելցինյան Ռուսաստանը, իմպերիալիստական Ռուսաստանը, ֆաշիստական Ռուսաստանը, կասեք դեմոկրատական, հումանիստական, ինչ ուզում եք ասեք, բայց Ռուսաստանի նախաձեռնությամբ Հայաստանի Հանրապետության վրա հարձակվել է Ադրբեջանը, որին ինքն է զինել հիմնականում, որին օգնել են արդեն, իրենք չեն սկսել, բայց օգնել են Թուրքիան, Իսրայելը, Պակիստան, այն մնացածը չեմ ասում, մոջահեդներ եւ այլն։ Դուք պատկերացնում եք մեր տղաները, որ մենք ասում ենք, ինչպիսի արհավիրքի ճամփա են փակել եւ ինչ ենք կորցրել, ինչ ենք պահել։ Իրենց կյանքի գնով իրենք պահել են այն Հայաստանի Հանրապետությունը, որ ուրեմն այսօր մենք ունենք։ Ուրեմն եւ դա պետք է ճանապարհ անցնի։ Հիմա այս մասը այսպիսով ուզում եմ ասել, որ այնքան էլ մենք իհարկե պարտվել ենք, բայց այդ պարտությունը նաև ինչ որտեղ արժանապատիվ պարտություն է եղել, որովհետև մեր մեջ գործել է նաև ռուսական ագենտուրան։ Վատն է, որ հայերի տեսքով, եթե ռուսներ լինեին, ադրբեջանցիներ, դե դա հասկանալի կլիներ, բայց վատթարագույնը ուրեմն ագենտուրայի այն մասն է, որ մեր ծագումով իբրև թե հայեր են, որովհետև Հայաստանի Հանրապետության դեմ գործողները կարող են սոսկ լինել իբրև թե հայեր, հայեր չեն կարող լինել։ Հիմա անցնենք առաջ։ Բայց հանգամանքների բերումով դուք գիտեք, այդ ճանապարհի ընթացքում 44 օրյա պատերազմից հետո մենք անցանք մի փուլ, որ բոլորիս ջանքերով, ձեր ջանքերով, որի ակտիվ ջատագովն էր նաև Քրիստոնյա ժողովրդավարական կուսակցությունը, մենք կայունացրինք Հայաստանի Հանրապետության ներքաղաքական կյանքը, կայունացրինք, հիշեք, դուք եթե ազնիվ լինեք, մենք ազնիվ լինենք իրար հետ, ես ձեզ հիշեցնեմ, որ պատերազմի հաջորդ օրվանից, որ մենք եղել ենք, ես ասել եմ, մինչև հիմա կրկնում եմ, որ մեզ առաջին հերթին որպես պետություն կայունություն է պետք, ժողովրդավարություն եւ այլն, այդ բոլորը ճիշտ է, անհրաժեշտ է, բայց եթե չլինի կայունություն, այսօր էլ եմ կրկնում, մենք պետականության հարցը տանուլ կտանք, չնայած այդ փուլը արդեն անցել ենք հավանաբար։ Ուրեմն կայունության հետ միասին ինչ կատարվեց մեզ հետ։ Մենք կարողացանք դաշնակիցներ ձեռք բերել, եւ այդ մենք պիտի, ես ձեզ պիտի հիշեցնեմ մի տիկնոջ անուն, ուրեմն որի, ուրեմն ես չեմ կարող մոռանալ, կարծում եմ մենք մոռանալու իրավունք չունենք։ Հայաստանի Հանրապետության ամենաանկայուն ռուս-ադրբեջանական գրոհների այդ Սև լիճ եւ այլն օրերը հիշեք, այդ շրջանում Հայաստանի Հանրապետությանը թիկունք կանգնեց Միացյալ Նահանգների դեսպանուհին, տիկին Թրեսին։ Ես կարծում եմ, որ մենք մի օր կունենանք համարձակություն այս աղ բոլշևիկյան ռուսական անուն ազգաններով հայերի կջնջենք ընդմիշտ մեր հիշողությունից եւ մեր քաղաքներից ու գյուղերից սրանց անունները եւ երախտիկի խոսք ասենք տիկին Թրեսին։ Հիշեք, նա է եղել առաջինը, իհարկե Միացյալ Նահանգների քաղաքականությունը կարևոր էր, բայց անձնականը կար, որը կանգնեց եւ իր հզորությամբ նեցուկ դարձավ մեզ համար, որպես պետականություն։ Հետո հայտնվեց Հնդկաստանը իր հզոր ներկայությամբ անընդհատ ծավալվելով, այս մասը շատ լավ գիտեք, հետո Ֆրանսիա, հետո եւ այլն, եւ Հայաստանը դուրս եկավ անկայունության, անվտանգության ամենանվազագույն շեմից, սկսեց բարձրանալ, բարձրանալ, որի հրահրողը Ռուսաստանն էր, իրագործողն Ադրբեջանը։ Հեն մնացածները երկրորդական դեր են ունեցել։ Այդուհանդերձ, եւ ահա գործը հասավ նրան, որ Հայաստանի Հանրապետությունը յուրացնելով քաղաքական ղեկավարության մասին է խոսքը, ռազմական ղեկավարության մասին է խոսքը, սա պետական բարձրագույն քաղաքականության մասին է խոսքը, Ազգային անվտանգության խորհուրդ յուրացրին հավասարակշռության դոկտրինը եւ բալանսավորման քաղաքականության միջոցով կարողացան Հայաստանը դուրս բերել Բոլորդ եք մասնակից, բոլորս ենք մասնակից, անվտանգության բոլորովին այլ վիճակ եւ մակարդակ, եւ մենք այսօր արդյունքն ունենք, այդ բոլորի կվինտեսենցիան, բարձր մակարդակն ունենք, ուրեմն Միացյալ Նահանգների Թրամփի ուղի նախագծով։ Ես ձեզ ասեմ հետեւյալը, որ զուգահեռ եմ անցկացնելու պատմական։ Իհարկե Եվրոպան պատերազմից հետո, ֆաշիզմից հետո վերականգնվեց եւ արագ վերականգնվեց։ Շշմեցուցիչ էր Գերմանիայի վերականգնման արագությունը։ Դա պիտի միշտ ասվի, որովհետեւ հենց իրենք էին ամենաշատ ավերվել, Գերմանիա գրեթե չուներ, գոյություն չուներ 46 թվականին։ Իհարկե իրենք կամք գերմանացիները դրսևորեցին, ուրեմն նախագահ, բանը, վարչապետ կամ կանցլեր Ադենաուերի գլխավորությամբ երկիրը վերականգնվեց, բայց դա եղավ ամերիկյան մեծ օժանդակությամբ, Մարշալի ծրագրով։ Դա միլիարդավոր դոլարների հոսք էր, որ ամերիկացիները հոսեցրին դեպի Գերմանիա, Եվրոպա, եւ սրանք շատ արագ ոտի կանգնեցին իրենց շնորհքներ, որտեղ կարող եք դոլար ունենաք, փչացնեք, կարող եք դոլար ունենաք, նպատակին ծախսեք։ Դուք նայեք ձեր օլիգարխներին, դե տեսեք, թե այդ դոլարները ինչի են ծառայեցնում, ում է համար է եւ ինչ է։ Ուրեմն ամերիկյան Մարշալի ծրագրով Եվրոպան ոտի կանգնեց։ Ես համարձակվում եմ ձեզ ասելու, որ Թրամփի ուղին երկրորդ, ուրեմն յուրատեսակ Մարշալի ծրագիր է Հայաստանի համար։ Եթե մենք այս գործը գլուխ չբերեցինք, տապալեցինք, ուրեմն մենք, ինչ ասեմ, իրավունք չունենք այս աշխարհի երկնքի տակ ապրելու, էլ ոչ միայն չեմ ասում, որ զոհվածների հիշելու, բանակ խնկարկելու, գեներալիտետ ունենալու, սպայական կազմ ունենալու արժանիքի հասնելու համար։ Վստահաբար Մարշալի ծրագրի նման մի բան այսօր Վաշինգտոն իրականացնում է ուրեմն Հայաստանի Հանրապետության հանդեպ, հավանաբար դա ընդգրկում է ուրեմն ամբողջովին այսօր Կովկասը, ուրեմն տեսեք։ Եվ ուրեմն մենք ուրեմն անվտանգության որոշակի մակարդակ ձեռք ենք բերել, չկասկածեք, մեր կարողացել ենք քաղաքականություն կարողանում ենք վարել, ինչպես մեր ժողովուրդն ասել, թաց ու չորը իրարից առանձնացնել։ Այդ իմաստով եւ մենք կարողանում ենք նաև, տեսնում եք, ամենաբարձ վիճակում Իրանի Իսլամական Հանրապետության հետ նորմալ հարաբերություններ կանոնավորել եւ վարել։ Սա շատ կարեւոր է։ Սա հատուկ ասում եմ նրանց համար, որոնք զզվեցրին, էլի, Եվրոպա կամ, չգիտեմ, Ասիա կամ Ռուսաստան կամ ինչ։ Տեսնում եք, որ քաղաքականության մեջ արդյունավետը հավասարակշռության որոնումն է եւ հավասարակշռության կոնցեպցիայի մեջ առաջնահերթություններ, երկրորդություններ որոշել, առաջ շարժվելն է եւ դա հաջողվում է, որի արդյունքը նորից կրկնեմ, ուրեմն Միացյալ Նահանգների Հայաստանի հետ պայմանավորվածություններն են, արդեն պայմանագրերն են եւ երկու հիմնական ուղղությունների ուրեմն որոշումն է։ Դուք, ես ձեզ հիշեցնեմ, որ ինչքան դուք կհիշեք, որ երկար ժամանակ ես պնդում էի, որ Հայաստանին միջուկային էներգիա է պետք։ Եվ այսօր պարզվում է, որ Միացյալ Նահանգները երկու հատվածներով մտնում են Հայաստան օժանդակության եւ զարգացման նախագծերով։ Մեկը ուրեմն միջուկային էներգետիկայի զարգացումն է, նկատի ունեցեք առաջին, եւ երկրորդ կիսահաղորդիչների արտադրության կազմակերպումն է։ Այսինքն Աստծուց ինչ ենք ուզում ավելին։ Մնում է մենք կարողանանք պետականորեն կազմակերպենք այդ հարցը անենք։ Հիմա Ադրբեջանի մասով չեմ խոսում, որովհետև ուրեմն Միացյալ Նահանգներին ոչ միայն մենք ենք հետաքրքիր, հետաքրքիր է նաև Ադրբեջանը, հետաքրքիր է նաև Թուրքիան, հետաքրքիր է Իրանի Իսլամական Հանրապետություն եւ այլն եւ այլն։ Բայց մենք, ես ձեզ մեզ ներկայացնում եմ այսօրվա մեր հիշարժան օրվա կապակցությամբ այն ինչ որ կա, եւ դա լինելու է Հայաստանի Հանրապետության հուշարձանը։ Հիմա ինչ է մեզ պետք, որովհետև ակնհայտ է, դուք գիտեք, որ փետրվարին Հայաստան է գալիս Միացյալ Նահանգների փոխնախագահ Դի Վենսը, իսկ ուրեմն եթե ուրեմն ուշադիր լինեք, մամուլ, ես ձեզ եթե տեղյակ չեք ասել, որ ուրեմն Դի Վենսը եւ ուրեմն Մարկո Ռուբիոն, պետքարտուղարը, Միացյալ Նահանգների Հանրապետական կուսակցության հավանական հաջորդ նախագահի թեկնածուներն են։ Հիմա ինչ ասեմ, էլ ինչ ենք ուզում, Աստծուց ինչ ենք ուզում, ուրեմն մնում է այդ աշխատանքը լավ անել, բայց այստեղ բայց կա եւ պայման կա, եւ բաց եմ ասում, մենք ինչպիսի պետականություն կունենանք այս տարվա ընտրություններից հետո, որովհետեւ եթե պիտի ունենանք կիսառուսախառն, կիսասովետական մաֆիոզ կլաններով, հա, կերպափոխված, ուրեմն այդ ինչ որ անհասկանալի բարբաջանքներով մարդկանց ռուսական ուղեղով փչացած հայերի իշխանություն, վստահ եղեք, տապալվելու է ամեն ինչ, չի լինելու, ոչինչ չի լինելու։ Եվ խոշոր տերությունների համար առանձնապես բաներ չի, ինչպես եկան, այնպես կգնան, դա մի խնդիր չի, բայց սա կարծում եմ չի լինելու։ Այլ մենք ինչպիսի պետականություն կունենանք, այս սա է գլխավորը, առաջավոր գերժամանակակից ինստիտուտների կառուցվածքով պետություն, որը իր գործառույթների մեջ կլինի անխափան եւ կատարյալ։ Ես միշտ օրինակ եմ բերել Գերմանիան, բայց խնդիրը մենակ Գերմանիան չի։ Կարող ենք Ավստրիան օրինակ բերենք, կարող ենք Ֆրանսիան օրինակ բերենք, եւ այլն, եւ այլն։ Իմ նախասիրությունները ես բացատրել եմ, էլի կբացատրեմ, ինչու Գերմանիայի մոդելի մասին է խոսք։ Այս բոլոր մոդելների մասին է։ Ուրեմն առաջինը սա է, եւ երկրորդը, եթե մենք կունենանք ուրեմն մենեջմենտ, կառավարման մենեջմենտ, գերժամանակակից մենեջմենտ կամ կառավարման արվեստ է մեզ պետք։ Բայց եթե երկիրը պիտի ունենա իր մեջ ղարաբաղյան կլան իր փողերով, իր բլեֆներով, եթե Ռուսաստանից պիտի քածով խփեն մարդկանց, գան այստեղ իշխանափոխության համար իրավունքը չունենալով, էդ էլ չի լինելու։ Եթե մենք պիտի մնանք եկեղեցու այսպիսի վիճակով, որը մաֆիայից չպիտի ուզի ազատվել, պարզ է, ղեկավարության մասին է խոսքը, մեր եկեղեցու մասին չի, եթե նա պիտի ռեալիզացնի օտարի շահերի սպասարկում, չի լինելու։ Դրա համար ուրեմն ուզում եմ ասել այս լավ բանը, պատասխանատուը հետևյալն է, ձեզ չծանրացնելով, հետո կշարունակենք մեր խոսակցությունները։ Մեզ պետք է որպես ուրեմն զոհվածների, հայրենիքի համար կյանք տվածների համար որպես հուշարձան գերժամանակակից պետականություն կառուցենք, որը ոչ միայն կունենա, այս պարագայում ավելացնեմ, ոչ միայն կունենա լավագույն տեխնոլոգիաներ, ամերիկացիներն օգնության են հասել, հետ չեմ կասկածում, ֆրանսիացիներն էլ են այս ուղղությամբ ծավալվելու, հնդիկների մասին խոսք չկա, խոսքը մենք պիտի կարողանանք դա յուրացնենք, կարողանանք վերցնենք, մարսենք, ինչպես ասում են, եւ ուրեմն այլ նաեւ պիտի իսկապես կատարյալ կառավարման համակարգ ստեղծենք, եւ ես իշխանության այսօր առաջարկ ունեմ։ Այստեղ կառավարման մենեջմենտի գործի կազմակերպման համար, այս սովետական ռուսական աղբից երկիրը մաքրելու համար, ուրեմն պետք է որ մենք սփյուռք ընդգրկենք, սփյուռքից լավագույն կառավարման մասնիկներ, մասնագետներ, կլինի Ավստրիա, կլինի Ֆրանսիա, կլինի Միացյալ Նահանգներ, մենք անսպառ հարստություն ունենք, նկատի ունեցեք։ Եթե չենք շարժում, մեղավորը մենք ենք։ Ուրեմն կառավարման մենեջմենտ, բայց սա չի լինի ամբողջական, եթե մենք հոգևոր Հայաստան չենք ստեղծելու, դա նկատի ունեցեք։ Հնարավոր չի հայոց լեզվի գռեհկաբանությամբ, հա, այս ուրեմն գողական բարքերի տիրակալության պայմաններում, ուրեմն պետականություն ունենալ։ Հայաստանի Հանրապետությունը պիտք է լինի հոգևոր Հայաստան։ Ինչի՞։ Որովհետև մենք ունենք փափուկ ուժի մի ռեսուրս, որի մասին մի տարի է որ խոսում ենք գրեթե։ Ես հիշում եմ առաջին անգամ, երբ ուրեմն քրիստոնեության պետական կրոնի հռչակման առիթով իմ կուսակից ընկերների հետ անցած տարի, կարծեմ, հունվարի 1-ին էր, 2-ին էր թե 3-ում հատուկ խորվիրապից հաղորդում տվեցինք, որ այստեղ է մեր ուրեմն մշակութային հոգևոր վերազարթոնքի արմատը, հիմքը, եւ այդպես պիտի լինի։ Ուրեմն այդ հոգևոր Հայաստանը մենք պիտի ունենանք։ Մենք բոլորն ունենք, սիրելիներ։ Մենք իսկապես չկա բան, ինչպես Մաքիավելին էր ասում ժամանակին, որ չկա մի բան, որ այսօր մենք ուզում ենք անել եւ անտիկ աշխարհում եղած չլիներ։ Ես այդ բանաձևը ձևակերպում եմ այսպես. չկա մի բան, որ մենք ուզում ենք որպես կենդանի ժողովուրդ, ուրեմն որպես առհավատչյա հուշարձան կառուցելու տրամադրություն ունենանք եւ ռեսուրս չունենանք։ Այդ ռեսուրսը հոգևոր Հայաստանի մեջ է, դա ուրեմն փափուկ ուժի մեջ է, որի մասին ես հետո ավելի կասեմ, պիտի այդ բոլորը զուգորդվի եւ մենք պետք է շարժվենք առաջ, շարժվենք առանց նվոցի, արժանապատիվ ձևով եւ տեսնելով, որ ինչ ռեսուրսներ, ինչ դաշնակիցներ կան։ Ասեմ եմ, կրկնեմ, դուք ստեղծեք, շարժվեք, հզորացեք, դաշնակիցները դեմ կգան։ Ինչքան կթուլանանք, այնքան ոչնչացնողները կհավաքվեն մեր շուրջը։ Դրա համար ինչ է մնում։ Մնում է, որ այսպես ասենք, գերժամանակակից Հայաստանի Հանրապետություն ստեղծենք, պատմությունը մնացած թերությունները կուղղի, վստահ եմ դրանում։ Այսօր չէ վաղը, մյուս օրը չգիտեմ ինչ։ Հիշեք հրեաների պատմությունը։ Հո դա փաստ է։ 2000 տարի այդ ժողովուրդը ամեն օր լինելով աշխարհի տարբեր վայրերում, իր հայրենիքում չլինելով, կրկնում էր հաջորդ տարի Երուսաղեմում։ Հիշեք խոսքը, հաջորդ տարի Երուսաղեմում, եւ 2000 տարի հետո վերադարձան Երուսաղեմ։ Էս էլ մի բան էլ ասեմ, էս առութով հիշեք, ուրեմն ովքեր Երուսաղեմում են, նախ մենք ես բարևում եմ Երուսաղեմի մեր սաղիմահայ, ուրեմն մեր հայրենակիցներին, այնտեղ Երուսաղեմում կա մի հետաքրքիր փողոց, որը Բենիուդա է կոչվում։ Անունն այդպես, ինչպես մեր Աբովյան փողոցն է, մի ժամանակ Աբովյան փողոց, հիշում եք, շաբաթ կիրակի փակվում էր եւ քաղաքացիները ճեմում էին, երբ երաժշտություն կար։ Հիմա դե բոլորը, բայց կարծում եմ պիտի վերականգնվի ավանդույթներ նաև։ Հիմա ինչ է, ինչ փողոց է դա։ Ավանդույթն ասում է, որ 10-րդ դարի վերջերին հրեա մի ընտանիք ներգաղթում գնում, այսինքն գնում է Երուսաղեմ, բնակվում է։ Հրեաներ չկային, քաղաքը ուրեմն արաբներ եւ այլն, հայեր եւ այլն։ Եւ ինչ է լինում։ Դրանք եւ խոսք չէր կարող լինել եբրայերեն խոսքի մասին։ Ընտանիքով որոշում են իրենք նաև չիմանալով իրենց լեզուն, սովորեն եբրայերեն եւ խոսեն եբրայերեն։ Հիմա ամբողջ գիտեք Իսրայելում ինչ պաշտամունք կա հրեական լեզվի հանդեպ։ Հիշեցեք, դա եզակի ամուսիններով որոշում են այդ օրվանից խոսել միայն եբրայերեն, սովորել եւ խոսել։ Հիմա այս իհարկե մեր մոտ էլ կան շատ-շատ բաներ, շատ-շատ արժանի երևույթներ կան, բայց դրանք պիտի ուրեմն ճանապարհ անցնեն եւ որպեսզի ձեր տրամադրությունը փոխվի դեպի դրականը, ասել եմ հետեւյալը։ Դուք երևի նկատել եք, որ վերջին շրջանում մենք շրջանում կուսակցական ընկերներով որոշում ենք թատրոններ ենք հաճախում, որովհետև հիշեք ուրեմն մեր Արտավազդ թագավորի, որը պիեսներ էր գրում, ինքն էր բեմականացնում եւ այլն։ Ես հիշում եմ մեր մեծ վարպետին Սոս Սարգսյանին, որի հետ ունեցել եմ երջանիկ պատականություն, հարաբերություններ ունենամ, ավելին չասեմ։ Նա ասում էր. «Լևոն ջան, ինչպես կարող է զարգացած ժողովուրդ լինել մի ժողովուրդ, որը թատրոն չունի»։ Ինձ համար մի քիչ անհասկանալի էր թվում այդ օրերին, զրուցում ենք եւ այլն։ Եվ հիմա ձեզ մի բան ասեմ, դրական, բացասական եւ այլն։ Մենք եղանք դրամատիկական թատրոնում, եղանք Սունդուկյանի թատրոնում։ Երիտասարդության տեղ չկա, ես շշմել էի։ Միջի ավագ տարիքի, ուրեմն այդ, ուրեմն դպրոցի տարիքի եւ ուսանողը, երևի ուսանող դժվարանում եմ ասել, ուրեմն տեղ ու դադար չկա դահլիճներում։ Եւ ուրեմն սա շատ, եւ ես ընդհանրապես չէի սպասում, որ այդքան աշակերտ կարող եմ տեսնել ներկայացման գնաց։ Հիմա թե դա տարել են, թե իրենք են գնացել, սա կարևոր հարց չի, բաց կա։ Եւ նաեւ հետեւյալը, կարծում եմ, այս մեր ունկնդիրները, որոնք քրիստոնեական արժեքների, արժանապատիվ կյանքի հայեր են հիմնականում, այսպես է մեր լսարանը, կարծում եմ, որ ուրեմն բոլորդ եք ուրեմն ուշադիր մեր մշակույթի եւ այլնի հանդեպ եւ երևի որոնում եք կղզյակներ, որտեղ կարելի է հայոց լեզվով հայերեն լսել, գրական հայերենով խոսք լսել, առանց ժարգոնի, առանց գողական բարքերի, առանց եւ այլն։ Եվ ես ասեմ, որ մենք այդ երջանկությունը չակերտավոր ունեցանք ընկերներով եւ Սունդուկյանի թատրոնում պատվի համարը դիտեցինք։ Իհարկե, պատվի համարը մեզ համար նորություն չուներ իր մեջ, հիմա դա մենք այսպես բան չկար, բայց այն հայոց լեզուն, որ բեմից տարածվում էր եւ այդ ասում եմ, ուրիշ չեմ ասում, ավագ եւ այլն, ավագ տարիքի աշակերտների մեջ ուղղակի շշմեցնող էր։ Շնորհակալություն թատրոնին եւ դերասանական եւ անձնակազմին։ Մի ժարգոնային խոսք չկար, ուղղակի մենք իսկապես վաղուց չէինք լսել ուրեմն հայոց լեզվով հայերեն խոսակցություն Երևանում եւ այսպես։ Ինչ եմ ուզում ասել, հիմա ամփոփենք խոսքը, ամփոփենք, մեզ պետք է տեխնոլոգիական Հայաստան, մեզ պետք է սեփական հումքի վրա զարգացող Հայաստան, մեզ պետք է Հայաստանի շուրջ հավաքված սփյուռքահայ գիտության, մշակույթի գործիչների նորարարություն, մենեջմենթ եւ այլն եւ այլն։ Եւ այդ բոլորը կլինի այն, ինչը որ այսօրվա իմաստը կունենա։ Այսօրվա հուշարձանի մասին է խոսքը, որ Հայաստանի պետականությունն է։ Ես խոսքս ամփոփում եմ Հեգելի հետեւյալ դիտողությամբ, ասել եմ, կրկնեմ, այնքան եմ ասելու, մինչեւ հանգիստ սովորեք, կամ ովքեր որ չգիտեն, իհարկե ովքեր գիտեն, շնորհակալություն։ Հեգելն ասում էր, որ պետականության, ուրեմն մշակույթի ուրեմն բարձրագույն ձևը պետականությունն է։ Կրկնենք, հա, մշակույթի բարձրագույն ձևը պետականությունն է, իսկ հայ ժողովուրդը ինչ էլ լինի, չլինի, մշակույթի ժողովուրդ է։ Այս ձախորդ օրերն էլ կու գան ու կերթան, չվախենաք, ուրեմն բայց շարժվել է պետք։ Ցտեսություն ձեզ, ուրեմն, ինչ ասեմ, հզոր պետականությունն այն պատասխանը, որ մենք կարող ենք սերունդներին թողենք եւ շնորհակալություն ասենք նրանց, ովքեր որ պետականությունը իրենց կյանքի գնով պահեցին։